Օզոն Հայաստանը հատուկ ծրագրով է մասնակցում Երևանի գինու օրեր փառատոնին, որը մեր մայրաքաղաքում այս տարի անցկացվում է հունիսի 6-ից 8-ը անփոփոխ հասցեում Սարյան փողոցում։ Բրենդին բնորոշ կապտավարդագույն տաղավարում, որ տեղակայված է Մոսկովյան և Թումանյան փողոցների խաչմերուկի հարևանությամբ, փառատոնի յուրաքանչյուր հյուր կկարողանա ոչ միայն ուրախ և հետաքրքիր ժամանակ անցկացնել, այլև նվերներ ստանալ Օզոնից։ Նախատեսել են նաև ինտերակտիվ ժամանցային ծրագրեր և մրցույթներ։ Խնդրեմ, սա ձեր նվերն է և ստիկերը։ Համեցեք, շնորհակալ ենք շատ, որ մասնակցեցիք։ Ձեզ լավ երեկո եմ մաղթում։ Օզոնից նվեր ունեն նաև այն այցելուները, ովքեր տաղավարի այս ֆոտոզոնայում կլուսանկարվեն, նկարը կհրապարակեն սոցցանցերի իրենց էջում ու կնշեն Օզոն Հայաստանին։ Սոցիալական կորպորացիա պատասխանատվությունը լոկ բառեր չեն մեր համար, եւ մենք աջակցում ենք երկրում կայանալիք ամենակարևորագույն մշակութային իրադարձություններին, որից մեկը Երևանի գինի օրերն են։ Մենք շատ ուրախ ենք մաս դառնալ այս այդպիսի տոնի եւ ինչպես տեսնում եք, այս տաղավարում բավականին մեծ մեր հաճախորդների հանրույթ կա։ Էմոցիաներ ենք պարգևում, որովհետեւ շատ լավ հնարավորություն է հանդիպել հաճախորդների հետ, հետադարձ կապը ստանալ, որպեսզի էլ ավելի բարելավել մեր հարթակը, որտեղ կան 370 միլիոնից ավել ապրանքներ եւ յուրաքանչյուր հաճախորդ կարող է լավագույն գնով գտնել լավագույն իրեն հետաքրքիր ապրանքը։ Փառատոնի ամբողջ տարածքում, ի դեպ, Օզոնի թիմը ևս աշխատում է։ Նրանց կարող են դիմել բոլոր այցելուները։ Ընկերության ներկայացուցիչները մանրամասն կպատմեն մարքեթփլեյսի աշխատանքի մասին, կօգնեն ներբեռնել բջջային հավելվածը և գրանցվել՝ բացելով անձնական էջ։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, Ժամը լրատվական։